Արդյոք Փարքյանքյունները տեղում են, իրենց աչքերով են ուզում համոզվել 44-օրյա պատերազմում զոհված զինվորների ծնողները։ Արտուրը մեր շպիտը, միշտ շպիտով Արտուր ենք ասում։ Որդիների կանչ հասարակական կազմակերպությունը նոր շարժում է սկսել ստուգելու, ճիշտ են լուրերը, թե դպրոցներին հրահանգվել է հեռացնել պատերազմի հերոսների նկարները։ Ոնց կարելի է, եթե տղաների նկարները հանենք, կապ չունի 44-օրյա պատերազմի, 90-ականների, ապրիլյան, սեպտեմբերյան մարտեր, էլի սեպտեմբերյան արցախյան արդեն մարտեր, դրանք մենք ջնջում ենք մեր պատմությունը, մեր ինքնությունը։ Նախորդ ամիս լուրեր տարածվեցին, որ ԿԳՄՍ նախարարությունը շրջաբերական է փոխանցել դպրոցներ նկարները հեռացնելու հրահանգով։ Նախարարությունը այդ տեղեկությունը հերքել է, բայց շատերը չեն հավատում Ժաննա Անդրեասյանի գերատեսչությանը։ Մի շարք դպրոցներից մենք ինֆորմացիա ստացանք, որ Փարքյանքյունները անել էին և պատճառաբանում են, որ վերանորոգումը կանեն, կդնենք վերջի դեպքը, եթե հիշեք, Հրազդանում նաև այդ Փարքյանքյունը հանել էին, որ նկարները հանկարծ պատերից չհանվեն, 7 հոգանոց խմբերով մայրական հերթապահություն են սկսում։ 7 թիվն էլ, գիտեք, պատահական չի, մեր տղաները 7 հոգով են դիրքերը պահե, և սա էլ մենք համարում ենք դիրք, որ պետք է այս դիրքը չանցնենք, որովհետև եթե Փարքյանքյունները վերացնեն, ուրեմն կամաց-կամաց հիշողությունն են զրկում, և երեխաները ոչ այցի կդաստիրակվեն, կմեծանան։ Արմավիրի մարզի 4 դպրոցներում են այսօր եղել որդիների կանչ ՀԿ-ի անդամները, տեղում են տղաները։ Այդ երեխաները յուրաքանչյուրը իմն է, մերն է, անկախ նրանից, անկախ ծնողի քաղաքական հայացքներից այդ երեխան մերն է։ Դրա համար, որ տեսնում ենք ինչ-որ հուշակար, Փարքյանքյուն և այլն ծանոթ, հատկապես ծանոթ դեմքեր, որոնց արդեն շատ-շատ ճանաչում ենք, ինչ-որ, չգիտեմ, ներքին տաքություն ասեմ դեպի այդ երեխան։ Եթե անգամ նախարարության հրահանգը եղել է ու որոշ դպրոցներում պատրաստվում են հեռացնել զոհված տղաների նկարները, ծնողներն ասում են, իրենց այցերով կարող են կանխել, ցույց տալով, որ հետևողական են։ Մեր նպատակը հենց դա է, որպեսզի չանեն հետո ընգնենք հետևանքների վերացմանը, այլ կանխարգել ենք այդ աղետը։ Հիմա զոհերի ծնողներն ուզում են, որ շատերը միանան իրենց, ցույց տան, որ իրենց համար թանկ է պատմությունը։ Մենք ծնողներով ուրախ կլինենք, որ գան մեզ միանան, և պատգամավորները, և սովորական քաղաքացիները, և սովորական ծնողներ, ոչ զոհվածի ծնողներ, որովհետև իրենք գնալու են իրենց երեխաների համար։ Արմավիրի մարզի Խանջյանի միջնակարգ դպրոց են օրվա վերջում այցելել ծնողները, հենց մուտքի մոտ են 44-օրյայում զոհված Սերգեյ Շակրիկյանի ու մյուս տղաների նկարները, այնտեղ էլ կմնան, վստահեցնում են խանջանցի ուսուցիչները։ Ալբերտ Սերոփյան, Հերիք Համազասպյան, Հայլուր։